Բարև ձեզ, հարգելի դիտողներ, YouTube-ի Անիմալիքի եթերում զրուցելու եմ ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության ղեկավար Հովսեփ Խուշուտյանի հետ։ Կարող եք բաժանորդագրվել YouTube-ի Անիմալիքին և հավանել այս տեսանյութը։ Նկարագրությունների բաժնում կտեղադրեմ նաև Հովսեփ Խուշուտյանի կողմից վարվող YouTube-ի Անիմալիքի հղումը, որին ևս կարող եք բաժանորդագրվել։ Բարև ձեզ, պան Խուշուտյան։ Բարև ձեզ, Նարեկ։ Պան Խուշուտյան, Նիկոլ Փաշինյանը հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի ուղերձում ավելի շատ խոսել է հայրենիքը գտնելու մասին, քան թե պատժելու պահանջատիրության մասին, և արձանագրվում է նրա այս և նախորդ ուղերձներում շեշտադրումների փոփոխություններ արդարության վերականգնումից մինչև կորուստյալ հայրենիքի փնտրտուքի դադարեցում։ Սա ինչով է պայմանված, ինչ է փոխվել։ Ընդհանրապես ճիշտ կլինի Նիկոլ Փաշինյանի ելույթների մեկնաբանությունը թողնենք Նիկոլ Փաշինյանին կամ իր մամլո խոսնակին։ Ես կարող եմ քննարկել գաղափարներ։ Այդ գաղափարները այսօր, եթե ցեղասպանության հիշատակման օրն է, շրջագույն խնդիր ունենք մենք տարածաշրջանում շպատժված ցեղասպանության առկայության հետ կապված, և արդյոք այդ բեռը, այդ ցեղասպանության համար պատիժը մեր ուսերով է։ Տեսեք, քանի դեռ մենք խորհրդային միության պինդ ամուր սահմանների ետևում կանգնած ենք, մենք կարող ենք մեզ թույլ տալ լիարժեք պահանջատիրոջ կարգավիճակ ընդհուպ մինչև Թուրքիայի հանդեպ այս ամենանգամյա հաթաթաները, դրոշներ վառելը, հա, եւ այլն եւ այլն։ Ու էլ չեմ խոսում նաեւ, որ պետական քաղաքականություն վարելը այդ պահանջատիրության հետ կապված եւ նույնիսկ սովետական միության շրջանում 60-ականներին, ես որքան գիտեմ, եղել են նաեւ ցույցեր մեր հողերը պահանջով, հա, այսինքն որպեսզի Արևմտյան Հայաստանը վերադարձվի Հայաստանին։ Հասկանալի է, որ անկախությունից հետո, երբ որ Հայաստանը անկախություն ստացավ, արդեն բավականին բարդացավ նաև այդ գործը, և Լևոն Տեր-Պետրոսյանը, որպես Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ, հասկանալով դա, էապես մեղմացրել էր իր հեռետորաբանությունը ցեղասպանության հարցով, ինչը բերեց նաև Սփյուռքի հետ հարաբերությունների բավականին սառեցման, այսպես, և մեղադրանքների Սփյուռքի կողմից, որ Հայաստանի իշխանությունները հետևողական չեն համազգային արդարության դատը, այսպես, առաջ տանալու հարցում։ Բայց կարելի է հասկանալ առաջին նախագահին, ով իր առջև խնդիր էր դրել նորանկախ պետականության կայացումը, որ առանց հետ էլ ուներ պրոբլեմներ հարևանների հետ, հատկապես Ադրբեջանի հետ, և ուներ եղածը պահելու խնդիր։ Եղած այն ժամանակ դեռ Լղիմի, այսպես, մարզներ, որը որ վերահսկում էր հայկական ուժերի կողմից մի պահ նույնիսկ կիսով չափ ընդամենը, իսկ 93-ի վերջին, 94-ին արդեն դա շատ ավելի ընդարձակ տարածքներ էր, որոնք պահելու խնդիր կար, և կամ այդ տարածքների մի մասը զիջելու գնով ստանալ Արցախի անկախություն, և կամ ինչ-որ կարգավիճակ, ինչը տեղի չունեցավ։ Հիմա այդ խնդիրներով ծանրաբեռնված պետության, փոքրիկ նորանկախ պետության վրա դնել նաև հսկայական մեր չափերի համեմատ Թուրքիայի պատժելու հարցը, ես կարծում եմ, անարդար էր նաև աշխարհի կողմից նման բեռ Հայաստանի վրա թողնելը, որտեղ որևէ ցեղասպանություն չի պատժվել բացառապես ցեղասպանության զոհերի ուժերով։ Հակառակը, ցեղասպանությունը հենց ենթադրում է մի բան, որ ինքը ցեղասպանության զոհը դառնում է ուժասպառ, ինքը անդամալույծ է դառնում, և ինքը չի կարողանում օբյեկտիվորեն այլևս պատժել իրեն ցեղասպանության ենթարկած պետությանը, և առաջին համաշխարհային պատերազմից հետո, երբ որ քննարկվում էր նաև այս հարցերը, այո, նախատեսված էր փոխհատուցում Հայաստանին այդ ցեղասպանության դիմաց, և դա Սևրի հայտնի պարմանագիրն էր և Վիլսոնյան իրավաբանական վճիռը, բայց մենք գիտենք, որ դա ի կատար չածվեց, որովհետև նախ Միացյալ Նահանգների խորհրդարանը, կոնգրեսը չվավերացրեց դա, և նաև զորք չուղարկեց, որը պետք է հողի վրա պաշտպաներ այդ տարածքները Հայաստանի շրջանակներում,
էլի ամերիկյան իզոլացիոնիզմը գլուխ բարձրացրեց եւ Վիլսոնը մնաց միայնակ իր այդ հրաշալի ծրագրով, գաղափարով։ Եվ հետո արդեն խորհրդայնությունը, որը տապալեց բոլշևիկյան, այդ կրեմլա բոլշևիկյան համատեղ այն ժամանակվա հարձակման շրջանակներում տապալեց Հայաստանի Հանրապետությունը, արդեն իրավահաջորդը, որը կիսով չափ էր իրավահաջորդ ըստ էության, Սովետական Հայաստանը պետական միավոր չէր մեծ հաշվով, ինքը ադմինիստրատիվ միավոր էր խորհրդայնության կազմում, ինչքան էլ որ խորհրդայնությունը իրավունք էր տալիս իր մաս կազմող հանրապետություններին դուրս գալ, բայց համենադեպս փաստացի դա ադմինիստրատիվ կամազուրկ մի միավոր էր եւ ինքը չէր կարող նման հարցեր բարձրացնել առանց կենտրոնի, այսպես, խրախուսման կամ թույլատվության։ Ինչը եղավ 60-ականներին, երբ որ խորհրդայնությունը պետք էր ճնշում գործադրել Թուրքիայի վրա եւ խրախուսվեց այստեղ, այսպես, ստվերային խրախուսում եղավ այդ թվում ԿԳԲ-ի կողմից, այդ մեր հողերը կամ Արևմտյան Հայաստանի հողերը եւ այլն այդ պահանջները։ Հետաքրաբար որևէ հարց այն ժամանակ չբարձրացավ հրապարակային առնվազն, գոնե ես այդպես գիտեմ, Արցախի կամ Նախիջևանի մասով։ Խոսքը գնում էր հենց Թուրքիայի տարածքում մնացած հայկական հողերի մասին։ Դա հուշում է, որ ուղղորդված էր այդ շարժումը, անկախ նրանից, որ համապատասխանում էր հայ ժողովրդի իղձերին, որովհետև հասկանալի է, մենք կորուստ էինք ունեցել եւ ուզում էինք վերադարձնել եւ համարում էինք, որ դա պատմական առումով արդար է, բայց քաղաքական իմաստով դա կարող էր տեղի ունենալ, նորից եմ կրկնում, միայն խորհրդային միության ամուր միջուկային պաշտպանության ներքո, ես կասեմ, իսկ հա որ Թուրքիան, հա, ինչ պետք է աներ հայերին, որոնք որ Արաքսիես ափում հանրահավաքներ էին անում եւ լուտանքներ էին տեղում, արժանի լուտանքներ Թուրքիայի կառավարության գլխին, անկախ նրանից, որ դա արդեն Օսմանյան կառավարությունը չէր, երիտ թուրքերի, որը որ կազմակերպել էր ցեղասպանությունը, բայց ամենադեպս իրավահաջորդներ, որը որ չէր ճանաչում ցեղասպանությունը եւ հենց դրանով նաեւ մեծակցության իր բաժինն էր վերցնում իր վրա։ Հիմա անկախության շրջանում պետք է այդ քննարկումը սկսել եւ հասկանալ, մենք ինչ գին պետք է վճարենք կայսրությանը, որպեսզի կայսրությունը շարունակի խրախուսել, իսկ հիմնականում անիմաստ այդ պահանջատիրության հարցը, մեր պահանջատիրության հարցը Թուրքիայի հանդեպ։ Ես կայսրություն ասելով նկատի ունեմ ռուսական կայսրությունը։ Սկզբին մասում, երբ որ դեռ ռուսական համաճիկներն են այստեղ իշխում, իդեմս Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի, դա թույլատրված էր, որտեղ մենք, այսպես, հակառակը խրախուսվում էր նույնիսկ Ռուսաստանի կողմից, որտեղ ինչքան ավելի վատ լիներ Հայաստանի եւ Թուրքիայի հարաբերությունները, այնքան ավելի քիչ էր հավանականությունը, որ մենք կարող ենք որևէ կերպ կարգավորել Թուրքիայի հետ հարաբերությունները, ինչը կնշանակեր ավելի մեծ անկախություն Ռուսաստանից։ Իսկ ինչքան ավելի սրված էին մեր հարաբերությունները Թուրքիայի հետ, անկախ նրանից, որ դրա պատճառները իհարկե կան, պատմական եւ այլն, հասկանալի, հա՞։ Բայց ինչքան սրված են մնալու Թուրքիայի հետ մեր հարաբերությունները, այնքան ավելի Ռուսաստանը կարող է արխային լինել, ես մեր ասում եմ, հա, վստահ լինել, որ Հայաստանը Նիկուդանի ձենից է, ինչ որ իրենք անդադ հրճվանքով կրկնում էին, հա, մեզ ասում են, հա, բա ոնց ցեղասպանություն, իրենք էլ ճանաչեցին, Ռուսաստանն էլ ճանաչեց ցեղասպանությունը։ Բայց հենց որ հարց էր գնում, օրինակ, Քեմալ Աթաթուրքի այդ Ղարսի պայմանագրի չեղարկման մասին, միանգամից ասում են, չէ, դրա այդ գործ չունենք։ Ձեր պատմական հիշողություններով ապրեք, մենք էլ կխրախուսենք, կգանք նույնիսկ 15 2015 թվականին Պուտինը նույնիսկ այցելեց 100-ամյակը, հիշում եք, նշեց Օլանդի հետ միասին, նույն Օլանդի, որը զուգահեռ մյուս ձեռքով Ադրբեջանին տիեզերական տեխնոլոգիաներ էր վաճառում։ Ոչինչ, հայրին կարելի է այսպես շիպշի անել, սիրաշահել, գնել էմոցիաները հայկական, որտեվ ծափ կտան հայրը, եթե դուք մի հատ ցեղասպանություն ճանաչեք եւ հարգեք։ Իսկ զուգահեռ կարելի է հայերի ողերեն ճշնամիներին նորագույն զենքերը վաճառել, որ վաղը հերթական մի ցեղասպանություն հայերի գլխին բերեն։ Դա ուղղակի նաև, այսպես, հիշեցի Օլանդի պահվածքը Ֆրանսիայի ժամանակվա նախագահի։ Ինչևէ, բարեբախտաբար փոխվել է նաև Ֆրանսիայի իշխանությունը, բայց մենք ինքներս էլ պետք է փոխվենք եւ մենք պետք է հասկանանք, թե ինչ կարող ենք ինքներս անել եւ ինչ գին ենք պատրաստ վճարել, վճարելու ինչի համար։ Եվ ես չեմ կարծում, որ մենք պատրաստ ենք մեր անկախությունը զոհաբերել հանուն այդ իրոք պատմական ճշմարտության հաղթանակի, որպեսզի Թուրքիան ինչ որ այլ ճնշումների ներքո, որը չեմ էլ կարծում իրատեսական է,
Որտեղ ըստ էության համաշխարհային ճանաչումը տեղի ունեցել է ցեղասպանության, հա, գլխավոր գերտերությունները, բացի Մեծ Բրիտանիայից եւ Չինաստանից, որոնք որ մի քիչ Չինաստանը դե ընդհանրապես հեռու է պահում իրեն այս տարածաշրջանի գործերից, բայց Մեծ Բրիտանիան էլ կարծես թե քննարկման փուլում է եւ այնտեղ պարլամենտում կընդունեն դա անկախ նրանից մենք այդ հարցը առաջ մղում ենք թե չէ։ Դա կընդունեն իրենց շահերից ելնելով ցեղասպանության ճանաչումը կիրականացնեն, հա, բայց մնացած կենտրոնները, թե Եվրոպարլամենտը, թե Ռուսաստանը, Միացյալ Նահանգները, Ֆրանսիան եւ շուրջ 30 երկրներ աշխարհում, մեկ եվրոպական, ամերիկյան երկրներ, հարավային Ամերիկայի հատկապես, ճանաչել են ցեղասպանություն։ Եվ ի՞նչ, ի՞նչ կարող ենք մենք դրանով շարունակել։ Մենք պետք է Թուրքիայի հետ հարաբերություններ կարգավորենք։ Եվ այդ կարգավորման մեջ գուցե ավելի շատ մենք ստանանք ցեղասպանության ճանաչման մասով, երբ որ Թուրքիան նաև հասկանա, որ դա մեզ համար ոչ թե մի գործիք է օտար ուժերին, որ մենք տալիս ենք այդ գործիքը, որ օգտագործեն Թուրքիայի դեմ, այդ թվում առանց առանձնապես մեր համար որևէ օգուտ ինչ-որ արդյունքի, հա, այլ որ մենք իրոք ուզում ենք որպես հարևան այդ անկեղծ քննարկումը ունենանք իրենց հետ, իսկ այդ անկեղծ քննարկում պետք է լինի հասարակությունների մակարդակով, գիտնականների մակարդակով, պետությունների, քաղաքական գործիչների մակարդակով։ Եվ գուցե մի օր, երբ որ նաև Թուրքիայում այդ քննարկումը լինի, մտածողություն փոխվի, իշխանություն փոխվի, իրենք էլ գանեն մտքին, որ իմաստ չունի շարունակել համառել մի փաստ, որը որ ակնհայտ տեղի ունեցել, իսկ այդ փաստը ճանաչելուց հետո նաև որոշակի զղջման իհարկե քաղաքականություն պետք է իրականացնի։ Բայց դա ապագայի հարց է, որը մենք պետք է քննարկենք։ Ոչ մեկ չի ասում, որ մենք պետք է մոռանանք ցեղասպանությունը, եւ չի էլ կարող ասել։ Եվ բնականաբար մեր հասարակության մեջ, մեր դասագրքերում այդ ամենտեղ լինելու է եւ քննարկումը լինելու է, հիշողությունը լինելու է, պահպանվելու է, միչեւ որ մենք մի օր կարողանանք Թուրքիայի հետ միասին այդ հարցը, այդ կնճռոտ հարցը մեր պատմության երկուստեք կնճռոտ հարցը լուծել։ Պարոն Խուշուդյան, անդրադառնանք այսօրեական հա խնդիրներին։ Տեսեք, Տավուշի եւ Ղազախի սահմաններին տեղ ունեցող այդ իրադարձությունները, հայ-ադրբեջանական սահմանին տեղ ունեցող իրադարձությունները տարբեր կերպ են ընկալվում։ Իշխանությունն օրինակ ասում է, որ ես Հայաստանի Հանրապետությանը վերում եմ մի այնպիսի փուլի, որ ունենա Ադրբեջանի հետ պետական սահման, ընդդիմությունը, եկեղեցականները եւ այլ, հա, ընդդիմախոսներ հայտարարում են հերթական հողանձնելու մասին։ Տավուշի մարզի եւ Ղազախի շրջանում ձեր գնահատմամբ ինչ է տեղի ունենում։ Տեղի ունենում դելիմիտացիայի գործընթաց, որին մենք վաղուց սպասում ենք եւ որին չեր համաձայնվում Ադրբեջանը երկար տարիներ, 2 տարի առնվազն Պրագայում Ալմատիի հրճակագիրը ճանաչելուց հետո անգամ նա հրաժարվում էր թղթի տակ ստորագրել, որ ինքը, այո, այդ ինչ որ բանավոր ասել է, նաև գրավոր հավաստիացներ եւ նաեւ դրա հիման վրա սկսեր սահմանազատման աշխատանքները Հայաստանի։ Ինչի էր հրաժարվում, որտեղ ինքը հույս ուներ, որ ռազմական ճանապարհով տալաշ-տալաշ Հայաստանից ինչ որ հողակտորներ է փոկելու։ Պրագայից հետո իհարկե իր այդ ախորժակները էապես զսպեցին, որովհետև եվրոպական դիտորդներ եկան եւ մեր սահմանին կանգնեցին։ Բայց ամեն դեպքում ինքը ուզում էր ինչ-որ մի բան, լուրջ բան ստանալ դրա դիմաց, հիմնականում դա լինելու էր իհարկե միջանցքը, որը այդպես էլ չստացավ եւ չի ստանալու։ Բայց այս դեպքում ինքը էապես նվազեցրել է իր ախորժակները, եթե հիշում եք, ինքը սկզբից խոսում էր 8 գյուղի մասին, ընդ որում այդ 8 գյուղերի մեջ մտնում էին նաև անկլավները։ Հետո ինքը սկսեց խոսել 4 գյուղերի մասին, ընդ որում 4 գյուղերը իրենց պատկանող հողերով, բայց փաստացի մենք եկանք տեսանք, որ իրականում իրեն վերադարձվում է 2.5 գյուղ եւ բառացի միայն այն տարածքները, որտեղ որ եղել են բնակելի հատված, այսինքն շենքեր են կառուցված եղել, որը մոտավորապես 2.5 քառակուսի կիլոմետր է։ Այսինքն այն 200 կիլոմետր քառակուսին, որ ինքը դեռ պետք է մեզ վերադարձնի, եւ այն մի քանի տասնյակ քառակուսի կիլոմետրները, որ Հայաստանն էլ իրեն պետք է վերադարձնի ըստ 75 թվականի քարտեզների ամսում, այդ հարյուրավոր այսպես քառակուսի կիլոմետրերի մեջ Հայաստանը վերադարձրել է 2.5 քառակուսի կիլոմետր բառացիորեն, հա, եւ նույնիսկ այդ տարածքում, այդ հատվածում Տավուշի
մեծ հողակտոր, որը որ մտնում էր եւ փակում էր մեր ճանապարհը, հա, եւ հաղորդակցման ուղիները, չնայած գազատարին չէր հասնում, բայց մոտիկ էր գտնվում գազատարին, այդ եռանկյունի կոչվածը, հա, ոսկեպարից հարավընկած, համաձայնվել է Ադրբեջանը թողնել դա մեր վերահսկողության ներքո, որտեղ Հայաստանի կողմից եղել է պահանջ, որ եթե ամբողջությամբ քարտեզով են գծում, ուրեմն պետք է նաև ոսկեպարի ջրամբարից հյուսիս գտնվող եռանկյունին, որը Բերքաբերին է պատկանում, Բերքաբերի հողատարածքներն էին, վերադարձվի Հայաստանին։ Եվ այդ դեպքում իրենք էլ են խնդիր ունենալու, որ իրենց գյուղերը, նույն այդ Բաղանի Սարյումը եւ այլն, հա, որոնք գտնվում են դեպի արևմուտք, ուրեմն ոսկեպարի ջրամբարից, կտրվելու են, հաղորդակցության ուղիները կտրվելու էր դեպի Ղազախստանը։ Էնպես որ իրենք հիմա այս պայդրությամբ համաձայնվել են ըստ էության փոխանակման, որտեղ եթե մենք արկախում ենք այդ մնացած տարածքների հարցը, բայց իրենք հիմա թմբկահարում են, շփորահարում են, որ վերջ, մենք ստացանք մեր գյուղերը եւ այլն, դուրս է գալիս, որ եթե նույնիսկ սառեցվի այդ մասի քննարկումը, դա ըստ էության փոխանակում է նշանակում։ Եվ Ալմաթիի մասը, երբ որ 6-րդ կետով այս հայտարարության նշվում է, որ կարող են այլ լուծումներ գտնվել խաղության պայմանագրում, նկատի ունեմ, որ եթե փոխանակումների հարց առաջանա, հենց այլ լուծումը դա է լինելու, որովհետև դա արդեն Ալմատիի հռչակագրով նշված սահմանների փոփոխություն կլինի։ Այդ փոփոխությունը ենթադրում է փոխանակում, փոխադարձ համաձայնությամբ։ Եվ բոլոր այն ինսինուացիաները, թե օ, այդ թողնված է հատուկ նրա համար, որ հետո Ադրբեջանը միակողմանիորեն հրաժարվի ստորագրածից, ոչ, այնտեղ հատուկ ձևակերպում գնացեք, կարդացեք, ովքեր որ այդ պանիկան, խուճապը անիմաստ անթատ լարում է, փորձում է տարածել, եւ մեր համակարգացիների նյարդերի հետ է խաղում։ Բացեք, եթե տառաճանաչեք, ուրախալի կարդացեք։ Խաղության պայմանագիրը կնքվում է երկուստեք, միա Ադրբեջանը չի միայն տնքում, որ ինքներ ինչ ուզենա մեջը ավելացնի։ Եվ եթե խաղության պայմանագրում այլ բան չնախատեսվի, իսկ այլ բան կարող է նախատեսվել միայն Հայաստանի համաձայնությամբ, ուրեմն կմնա ուժի մեջ այն կետը, որը արդեն ստորագրվել է, որը որ կանոնակարգում նախատեսվելու է, այսինքն որ ըստ քարտեզի գծվում են բոլոր այդ սահմանները, քարտեզներն էլ Ալմաթայի հռչակագրով, այսինքն խորհրդային միության հանրապետությունների վարչական սահմանները համարվում են միջպետական սահմաններ։ Բանխոշության, բայց ինչու է գործընթացը միակողմանի սկսվել։ Միակողմանի է, որովհետև մենք 20 թվականին պարտվել ենք նարեկ, եւ մենք խնդիր ունենք նույնիսկ այդ համաձայնությունը ստանալու դիմաց, Ալմաթի հռչակագրի տակ ստորագրություն ստանալու դիմաց, որպեսզի նաև այդ գյուղերը չօգտագործի Ադրբեջանը որպես առիթ նոր էսկալացիայի, որպես պատրվակ, որ թեկուզ այդ 2.5 քառակուսի կիլոմետրը տալ, որոնք որ գյուղերի բուն բնակավայրերն են, որոնք որ ամբողջությամբ գտնվելու են մեր դիրքերի վերահսկողության ներքո, բայց ստանալ դրա դիմաց սկզբունք Ադրբեջանի կողմից ընդունված, ստորագրված, որով արդեն մնացած հատվածները եւս պետք է դելիմիտացիայի արվեն։ Հիմա ինքը կգծգծքի այդ սկզբունքի կիրառումը, ուրեմն ավելի մեծ ճնշումներ կլինեն իր վրա։ Օրինակ, եթե գա հասնի այն փուլին, որ պետք է տարածքներ վերադարձնի Հայաստանին, երաշխիքներ այստեղ երկկողմանի ձևաչափով ո՞վ է ապահովելու, որ Ալիևը իր ստորագրածից հետ չկանգնի։ Հարգելի Նարեկ, եթե նույնիսկ երաշխավորների, միջնորդների համատեղ ստորագրությամբ ինչ որ փաստաթուղթ լիներ, էլի մենք չենք կարող ասել 100% երաշխիքների մասին։ Մենք արդեն մի անգամ տեսել ենք նոյեմբերի 9-ը ինչպես խախտեց Ադրբեջանը, ճիշտ է, որ էլի երակողմ էր, Ռուսաստանն էլ էր տակը ստորագրել եւ այլն եւ այլն։ Այնպես որ երաշխիքներից խոսելը անիմաստ է, բայց նույնքան անիմաստ է խոսել, որ եթե չկա երաշխիք, հա, երկաթյա 100%-անոց երաշխիք, ուրեմն ոչ մի բան պետք չի ստորագրել։ Ուրեմն խաղացա պայմանագիրը պետք չի, ուրեմն ի՞նչ։ Ուրեմն ի՞նչ է ծառը տալիս Ադրբեջանին, ոչինչ չստորագրել, ոչինչ չունենալ։ Սենց մենք ունենում ենք ունեն միջազգային ասպարեզում անկալելի, ընդունելի եւ Ադրբեջանի կողմից ստորագրված սկզբունք, որից Ադրբեջանին հրաժարվելը եւ խախտելը շատ ավելի դժվար է լինելու։ Եվ դա է ինչ որ իմաստով երաշխիք, որ ինքը չի ուզենա ավելի մեծ ճնշումների տակ ընկնի եւ գնալ նստել ռուսական նավ և արևմուտքի հետ վերջնականապես խզել բոլոր հարաբերությունները, որտեղ տեսակ ինչ ալիք եղավ ողջույնների այս հայտարարության, որ սկսել է Հայաստանի Ադրբեջանի միջև դելիմիտացիան այս Ալմաթիի սկզբունքների հիման վրա։ Գիտե՞ք, ես թե կուզեմ հատկապես անդրադառնամ նաև այն ապատեայական արշավը, որը տարբեր նարկոբանանային գործիչներ քաղաքական Մոսկվայում նստած տարածում են Հայաստանում, թե իրենք
իրենք իբր թե մում են պահել Ալիևի եւ Պուտինի քննարկման ժամանակ, եւ այնտեղ քննարկվել է, թե ոնց է Նիկոլ Փաշինյանը հեսա Վարդենիսից 10 քանի գյուղեր հանձնելու Ադրբեջանին։ Եվ հիմա ինձ փողոցում մարդիկ մոտենում են, ասում են, «Բա իմա, բա չես իմանում, հեսա հայկական գյուղերը հանձնում Նիկոլ Փաշինյանը»։ Մի քիչ մարդիկ ինձ թվում է պետք է հասկանան, ում լսել, ինչ ապատեղեկատվություն կարող է տարածվել, և պետք է արդեն ավելի հասուն լինեն այդ ստերին չհավատալու համար։ Ընդհանրապես, ընդդիմություն կոչվածից ինչ լսում եք, իմացեք, որ 99%-ով սուտ է։ Պարոն Խուշուզյան, ասում են ճանապարհի խնդիր են ունենալու եւ իսկպես այդ խնդիրը ունենալու են Կիրանցին։ Միայն Կիրանցի հատվածում մի քանի 100 մետր լրացուցիչ ՌՄ շրջանցիկ ճանապարհ պետք է կառուցվի, այո, այդտեղ ունենում ենք։ Բայց այդտեղ ասեցին 2-3 ամսվա մեջ կարելի է այդ հարցը լուծել եւ վերջացնել։ Այդ դեպքում այդ ընդդիմադիրները, որ քննադատում են այս գործընթացը, ի՞նչ նպատակ են հետապնդում, եթե սա մաքուր սահմանազատում է եւ չունի այլ ենթատեքստեր։ Իրանք 7 երկ գիտեն, 7 երկներն էլ իշխանափոխության մասին է։ Իրանք ամեն առիթ փորձում են օգտագործել, իսկ որ տեսնում են առիթը բավարար չէ, նոր ստեր են հնարում, որ ճոխացնեն այդ առիթը, որ լարվածություն ձևավորվի, ինչ որ մի շանս առաջանա, ինչպես Սերժ Սարգսյանը ասաց, ինքը տեսնում է հնարավորությունը այս պահը օգտագործելով իշխանափոխության հասնել։ Դե թող տեսնեն այդ հնարավորությունը։ Երազում։ Մայրաթորի դիրքորոշումը ինչպես է գնում։ Նույնիսկ անեծքներ են հղում, ասում են այով Հայաստանից հող կհանձնի կայինի բախտին, հա, ժանանապարհացի մեջ չեն վերում, բայց դա է իմաստը։ Ուրեմն գիտեք, եթե սուպերմարկետների առևտրականները, որ սքեմ են հակել վրաները եւ խայտառակում են հայ առաքելական ընկերություն, չի շնորհակում, որ իրենց պետք է լուրջ ընդունեն։ Հիմա այլ դրել են պաշտոններ են բաժանում, թե ով ինչ պաշտոնի, որ տերտերը ինչ պաշտոնի պիտի դառնա։ Ինչ է շնորհակում, քաղաքականությամբ զբաղվի հոգեվորականը, տերտերը, հա, որտեղ է դա գրած։ Համարությամբ դա արգելված է։ Ինչ անեծքներ, թո անեծքներ տեղային մարտի 1-ը կազմակերպիչների հասցեին, այլ ոչ թե պաստորեն բան անեն, օրհնեին այդ ամեն ինչը իրենց լռությամբ։ Թող գային մարտի 1-ին կանգնեն այնտեղ, որպեսզի արյունայաղություն չհեղվեր 2008 թվականին։ Այն ժամանակ լավ հանրապետական թեմում տեղավորվել են։ Հանրապետական կուսակցության, արարատյան թեմում, Շիրակի թեմում եւ այլ թեմերում։ Հանրապետական կուսակցության մասնաճյուղեր են դարձել ամբողջ եկեղեցին։ Չգիտենք ոնց են ներկրում Մերսեդեսներ եւ խուսափում հարկերից, ինչ առևտրով են զբաղվում, ինչ հարստանալ հարստացա, միլիոններ դրեցին ոչ պակաս, ինչ որ սերժական, մյուս սերժականները։ Ինչ են եկել հիմա իրենց ձևացնում, թե իրենք ոգևորական են։ Ես էլ Հռոմի պապն եմ երևի, եթե իրենք ոգևորական են։ Պարոն Խոշուտյան, Հռոմի Պապը, Գարեգին երկրորդը, Ռուսաստանի հոգևոր առաջնորդը դիրքորոշում հայտնելու, կարծիք հայտնելու իրավունք չունեն երկրում տեղի յուրաքանչյուրն իր երկրում, հա, նկատի ունեմ։ Ասում ա Հռոմի Պապ ասացիր, հիշեցի, հա, մի բարի պտուղել են, այն չի, այնտեղ վերջերս պարզվեց Իլհամ Ալիևից լավ էլ կերել ա, կերակրվել ա թաթիկներից Իլհամ Ալիևի և լեգիտիմացրել ա նրա իշխանությունը։ Էտ ա, ամեն տեղ էլ էտ են, թե Ռուսաստանում տերտերները ինչ են, Պուտինի կցորդը, դրել աղոթում են սատանա կոչվող հրթիռը, օրհնում են, որ լավ գնա այնտեղ խաղաղ բնակիչներ Ուկրաինայում սպանի, ինչ, դրանց ի՞նչն ա հոգևորական։ Բայց իրենք Մեկ ազատ չեն դիրքորոշում հայտնելու հարցում։ դե կներեք, էլի ազատ դիրքորոշումը ո՞րն է։ Իրանք կաշկանդված են հին նոր կտակարաններով, որտեղ գրված է, որ Աստծուն Աստծու, կեսարինը կեսարին։ Այլ ոչ թե գրած է, որ Աստծունն էլ տերտերներին, կեսարինն էլ տերտերներին եւ ամբողջը տերտերներին։ Այդպիսի բան չկա գրած ոչ մի տեղ։ Այնտեղ հստակ տարանջատում կա, եւ դրա հիման վրա նաեւ սահմանադրություններ են գրվել պետությունների, որտեղ տարանջատվում է դա։ Ինչ աշնակում ազատ են, հայելի ազատ են, ազատ են, դդո դնեն նստեն բաների կախարդների նման, անից են մարդկանց, ինչ աշնակում պետական քաղաքականություն անիծում ես։ Հլս դու գնա մի հատ տես Քրիստոսի ասած ձևերով, դու կարողանալու ես Աստծո արքայություն մտնել։ Հիշու՞մ եք այդ հայտնի առածը կամ ներողություն առակը, որ պատմում է Քրիստոսը, թե ոնց հարուստը պետք է մտնի Աստծո արքայություն, որ ասում է ավելի հեշտ ուխտը կանցնի բանի ասեղի ծայրով, այն ականջով ասեղի, քաստե հարուստը կմտնի Աստծո արքայություն։ Հա, իհարկե չափազանցություն է, ես դրա հետ համաձայն չեմ, հարուստները որ արքայություն ուզում են, թող մտնեն, ասենք ես
Խնդիր չունեմ դրա հետ, մանավանդ շուկայական հարաբերություններ ունեցող։ Բայց այս պայմաններում, երբ որ առևտրական տերտերներն են իրենց դրել սրբերի տեղ, դա մի քիչ տարօրինակ է։ Իրանք հաստատ չեն տեղավորվի ոչ մի, ուրեմն, ասեղի ականջի մեջ։ Անխուշի ջան, եւ որ ասեցիք հոգեվորականներ արդեն պաշտոնները բաժանել են, հա, միմյանց միջև, օրինակ ով ինչ պաշտոն է զբաղեցնելու։ Ես չգիտեմ, այն որ ասում են Աչափեյանը վարչապետ պիտի դառնա, չգիտեմ, երևի Գարեգին Բնել պաշտպանության նախարար պիտի դառնա, թե չգիտեմ, կրթության գիտության նախարար կարող, այս Բագրատ, Տեր Բագրատը ինչ է, նայել երևի ֆինանսների նախարար կդառնա, ասում են Սերունի փողի հետ։ Իհարկե, իրանք նաև խայտառակում են այն նորմալ հոգևորականներին, որոնք կան, այնպես չի, որ չկան, բարեբախտաբար կան, բայց այդ մարդիկ միշտ փոքրամասնություն են եղել ցավոք սրտի ու միշտ նաև իրենց ձայները կեղծելով հնարավորություն չեն տվել ընտրել կաթողիկոս։ Մենք շատ լավ գիտենք ոնց է այս Գարեգին Բն դառել կաթողիկոս, կեղծելով քվեները հոգևորականների եւ այդ ընտրիչների, որոնք որ նաեւ աշխարհիկ նաեւ ընտրողներ կան, գիտեք, 99 թվականի մասին է խոսքը։ Հիմա այդ մարդիկ պետք է նաեւ աջակցություն ստանան, այդ նորմալ հոգևորականների մասին է խոսքը, որ վերցնեն եկեղեցին իրենց ձեռքը, մաքրեն մի հատ լուստրացիա ընդեղ անեն, մտքում չնայած այդտեղ շատ արեցին, կամ մի հատ էլ ասում ենք ընդեղ անեն, բայց երկու տեղն է պետք լինի, համ հասարակության քաղաքական պետական համակարգում, համ էլ եկեղեցում, որպիսի հոգևորականները զբաղվեն հոգևոր հարցերով, այլ ոչ թե առևտրականները եւ ուրեմն սուպերմարկետների սեփականատերերը, հասկանում եք, ես խնդիր չունեմ ոչ առևտրականի հետ, ոչ սուպերմարկետի սեփականատերի հետ, բայց այն մարդիկ իրենց գործով պիտի զբաղվեն, ոչ թե գան ասեն մենք հոգևորական ենք, չէ, մի չէ, հիմա էլ քաղաքական գործիչ են պարզվում, ա վաղը պարզվի նաև տիեզերագնաց են։ Պարխուշության Նիկոլ Փաշինյանը Ղազախի շրջանի գյուղերի հետ կապված մի քանի տարվա ընթացքում իրեն հակասող հայտարարություններ արել։ Մեկ ասում է, որ նոյեմբերի 9-ին, երբ որ այդ երակոմ փաստաթուղթը պետք է ստորագրվեր, Օնիկ Գասպարյանին հիշելով ասում է, բերեց, ասեց, ստորագրի, ինչ կա ստորագրի, այդ թվում նաև Ղազախի շրջանը, Մեղրիի միջանցքը, մենակ թե կանգնի, ասում է, բայց ես ասեցի ձեռս կկտրեմ ու չեմ ստորագրի։ Հիմա էլ ասում է, եթե չտամ, պատերազմ կլինի։ Ստեղ հակասություն չկա, մի դեպքում ուզում էր ձեռը կտրեր, նույնիսկ որ չստորագրեր, հիմա բայց տալիս է։ Ուրեմն, հիշենք, թե ինչ ա եղել այդ թղթի մեջ, հա, նախորդող նոյեմբերի 9-ի փաստաթղթին նախորդող այդ փաստաթուղթը, որ Նիկոլ Փաշինյան չի ստորակ։ Այնտեղ եղել ա միջանցք եւ այնտեղ եղել են 8 գյուղեր անկլավներով եւ իրենց բոլոր շրջակա տարածքներով, որ մի քանի տասնյակ քառակուսի կիլոմետր մասն է, մի 50-60 մինիմում քառակուսի կիլոմետրի մասն է խոսքը եղել։ Հիմա այդ 60 քառակուսի կիլոմետրի փոխարեն եւ միջանցքը տալու փոխարեն ինքը այսօր զիջում է 1.5 քառակուսի կիլոմետր, ընդ որում ստանում է դրա դիմաց 5 համաձայնություն Ադրբեջանի կողմից, որ նույն սկզբունքով բոլոր այդ տեղերը պետք է դելիմիտացվի։ Դուք չեք զգում տարբերությունը։ Ինչ ես զգում եմ։ Եթե ինչ-որ մեկը չի զգում, թող գա, մանրամասն կբացատրեմ ավելի։ Դե հանրությանը չի ներկայացվել նախկինում մանրամասն փաստաթուղթ, դրա համար այդ հարցերը հիմա առաջանում են, թե ինչ է նախնական Այդ տարբերակում։ դրամարը խոսում ենք, դրամարը պատմում ենք, դուք ինքներդ ասացիք, չէ՞, այդ 8 գյուղերը եւ միջանցքը, 8 գյուղերը ոմենակ այդ բնակավայրերը, չէ, անկլավների դեպքում արդեն բոլոր շրջակա տարածքներն է հետնեն, իսկ ստե նաեւ ուրեմն այդ ոսկեպարից հարավ ընկած տարածքն է, որը որ ըստ էության մնում է հիմա Հայաստանի տիրապետության ներքո, որով անցնում է նաեւ մեր ճանապարհը դեպի Վրաստան այդ մասով գնացող։ Բայց ինչ որ փուլի նաև կարող է այդ անկլավը Չէ, ինչ որ փուլի արդեն չի կարող, որտեղ եթե հիմնական ռիսկային մասը այդ 4 բնակավայրերն էր, 4 կոչվող 2.5 բնակավայրերն էր, որը անթադ Ադրբեջանը շեփորարում էր, որ մենք բնակավայրեր ունենք Հայաստանի վերահսկողության ներքո, որ մեր քաղաքացիները փախստական են մնացել եւ այլն եւ այլն։ Հիմա այդ այլևս չի կարող ասել։ Այդ 50-60 քառակուսին կիլոմետրի փոխարեն ստանալով 2.5 քառակուսի կիլոմետր, ինքը այդ թեման փակվում է աստիճան եւ ինքը դա չի կարող շահարկել։ Պարխուշության, եւ տեսեք, այս թեման մի քանի բաղադրիչ ունի, երբ որ իշխանության ընդդիմության իշխանության մյուսներին, հա, մի կողմ ենք դնում, այնտեղ մնում է այն ռոսկեպարի, Կիրանցի, Բաղանիսի բնակիչները, որոնք արդարամիտ հարց են առաջ քաշում, ասում են
Նրանք էլ, ի դեպ, իրենց խոսքում էլ ասում են, որ սրանք ադրբեջանական են, ադրբեջանցիներն անցել են, ես բազմաթիվ անգամներ այնտեղ նկարահանումների եմ ունենել, բայց իրենք մի լեգիտիմ հարց են առաջ քաշում են, եւ որ թշնամին մոտենում է, ով է մեր անվտանգությունը երաշխավորելու, արդյոք տալիս է Հայաստանի իշխանությունը գյուղացուն, այդ գյուղերի բնակիչներին այս տեղին հարցի պատասխանը։ Միանշանակ համաձայն եմ ձեր հետ, որ այո, կան լեգիտիմ մտահոգություններ, թե տեղի բնակիչների մոտ, թե Երևանում ապրող նաև որոշ մարդկանց մոտ, որոնք եւս Երևանում նստած տես չի, որ իրավունք ունեն մտահոգվել իրենց համակարգացիների, հայրենակիցների համար, նույն ոսկեպարտիզների եւ մնացածի, որոնք նաեւ երբեմն գնում են եւ մասնակցում են այդ ակցիաներին, հա, այդ թվում մեր լավ բարեկամներ էստեղի։ Բայց էստեղ կա մի բայց, պետք է սթափ գնահատել, արդյոք այդ անվտանգային ռիսկերը, որոնք կան, չկային միջև այդ 500 մետրանոց, ուրեմն բան գոտին, ականապատ գոտին, որը հիմա հանձնվում է, այդ 2.5 քառակուսի կիլոմետրը, երկու հատ սենց նեղ շերտեր են, մեկը Բաղանիս այրումից միջև Ասկի պարա գնացող այդ նեղ շերտնա, մեկն էլ այդ Կիրանց դեպի հասնող, հա, այդ Խեյրիմլի կոչվող այդ նեղ շերտնա։ Հիմա այդ դրանք, որ կար ականապատ, դրանք էին պաշտպանում մեր բնակչությանը։ Մենք այլ տեղեր չենք ունեցել, էլի ականապետ դաշտեր, որոնք որ հաղթահարվել են եւ Ադրբեջանը գրավել է հարյուրավոր քառակուսի, տասնյակ քառակուսի կիլոմետրներ։ Ունեցել ենք, չէ՞։ Պատերազմով գրավել է, հարձակվել է, գրավել է։ Ճիշտ է, ստացել ենք դատապարտումներ աշխարհից, ստացել ենք զանգեր, կանգնեցրել են ինչ որ ձևով այդ հարձակումը։ Նայեմ, մեր բանակը կռվելով կանգնեցրել է շատ տեղերում, բայց այնպես չի, որ այդ մի քանի 100 մետրանոց ականապատ դաշտներ անվտանգություն ապահովող։ Շատ ավելի կայուն անվտանգությունը ապահովում խաղաղության միտված երկխոսությունը եւ դելիմիտացիայի միտված գործընթացները, որը որ երկուս տեղ են տեղի ունենում եւ շատ ավելի մեծ անվտանգություն կապահովեն այն ադրբեջանցիների բնակիչները, որոնք որ պետքա վերադառնան։ Եթե վերադառնան, դա պետք է ասենք, որ չեն կարող 100% պնդել, որ այդ նույն Ֆերմլին, որը որ 4 կողմից շրջապատված է հայերով, հայկական տարածքներով եւ բարձր դիրքերով, ինքը ներս ընկած sense բաց տարածությունա, որ բոլոր կողմերից երևում է, բոլոր կողմերը հայկական դիրքեր են։ Այդտեղ ադրբեջանցիները ավելի հեշտ են գալու ապրեն, քան ոսկեպարտիզաններն են իրաց տեղում ուն։ Իհարկե ոչ, նրանք էլ իրանք իրաց մածով են մտահոգ լինելու։ Այսինքն երկուս տեղ ձեռա տալու, որ հանգիստ պայմաններ լինեն այդտեղ, իրար վրա չկրակեն, որպեսզի մարդիկ ապահով երկուս տեղ ապրեն, հենց հողերը մշակեն։ Դա ավելի մեծ երաշխի կա, քան թե այդ մի քանի 100 մետրանոց ականապատ դաշտը, որը ի դեպ այս կողմում հնաց չի, որ հնարավոր չի մասամբ վերականգնել կամ մասամբ ինչ-որ անվտանգային կառույցներ ստեղծել, եթե տարանջատման կարիք լինի, այլ չասած, որ այդ ամբողջ տարածքը, որը հիմա վերադարձվում է, մեր դիրքերից ուղիղ նշանառությամբ լրի վերահսկվում է, որտեղ մենք վերահսկող դիրքեր ունենք այդ տարածքի հանդեպ, թե հյուսիսից, թե արևմուտքից, թե հարավից։ Եվ վերջում Բախուշյան, կարճ խնդրեմ մեկնաբանել, թե Ռուսաստանը ինչ մասնակցություն ունի այս պրոցեսին, թե սահմանազատման գործընթացում եւ թե դրա դեմ այսպես բարձրացված բողոքի արգելքի շրջանակներում։ Դեստրուկտիվ։ Ռուսաստանը շատ դժգոհ է, որ Հայաստանը եւ Ադրբեջանը առանց իր քիթը խոթելու կարողացել են իրար հետ ինչ որ բաներ պայմանավորվել եւ ինչ որ գործընթաց սկսել։ Դրա համար միակ երկիրներ, որը չողջունեց, թվում է, թե ինքը երկու համ Ադրբեջանի, համ Հայաստանի ռազմավարական դաշնակից է, չէ՞, Իրան հրճակել։ Երկուսի հետ է պայմանագրեր ունի։ Պետք է գոհ լիներ, չէ՞, որ այդ երկուսը իրար հետ հարցեր են լուծում, որ ավելի մոտենում են խաղաղությանը։ Բայց ինքը ավելի դժգոհ է։ Դժգոհ է, ո՞տեղ ասում է, ո՞նց։ Բա որ իրար հետ չկրվեք, ո՞նց է գալու իմ դուրը ասեք, արի ինձ փրկի։ Ո՞նց է Հայաստանը գալու ինձ ասի փրկի, եթե Ադրբեջան նրա վրա չհարցակվի։ Բա ես իմ դերը ո՞րն է ալնելու տեղ։ Վաղամիսօր Թուրքիայի հետ էլ կպայմանավորվեն, կբարեշեն, այնտեղ կհանեն ռադ կան այստեղից ներերություն արտադրության համար։ Որտեղ էլ կարիք չեն ունենա իմ սապոգի, որին պերմիակովները արխային մարտիկ սպանեն այստեղ։ Կարիքը չեն ունենա այլ։ Դրա համար է մտահոգ է։ Սա ոչ թե ցանկացած կայսրություն, որ իր պետականությունը կորցնում է, տեսնում է, որ տեղում իր պետականությունը կարիքը կորում է։ Եվ իսկապես ռուս խաղաղապահները ամբողջությամբ հեռացան Հայաստանից, թե զուտ պաշտոնական այդպիսի հաղորդագրություն եղավ քրքերը հանդարտեցնելու նպատակով։ Միայն պաշտոնական հաղորդագրություն չէր, նույն ձևի տեսանյութեր տեսանք, ոնց որ այդ մտել էին տեսանք, տենց է դուրս գալը տեսանք, նույն այդ քանակի մեքենաներով։ Հիմա ես չգիտեմ,
ասենք ինձ թվում է նույնիսկ ավելի շատ բան են տարել, քանց բերել են, որովհետև իրենք եկել են տանելու համար այնտեղից, այնտեղ բարդ չի ստուգելը տեղում մարդ մնացել է թե չէ։ Շնորհակալություն, բան խոշության հարցազրույցի համար։ Ես շնորհակալություն։